Ասել եմ ու էլի կասեմ, Հայաստանի Հանրապետության ընդդիմադիր պարագլուխները կդատապարտվեն և փախուստի կդիմեն միայն այն ժամանակ, երբ Հայկ Թորոյան, հրապարակախոս Հայկ Թորոյանը Facebook-յան իր էջում գրում է. Երբ նայեք և ուսումնասիրեք աշխարի բոլոր երկրների ընդդիմություններին, ապա կհամոզվեք, որ երկիր մոլորակի վրա Հայաստանը միակ երկիրն է, որի ընդդիմադիրները գործող իշխանության քաշի չափ դոլար ունեն։ Միակ ընդդիմությունն է, որ պետության մեջ պետությունից շատ փող ունի, և միակ ընդդիմությունն է, որ տասնյակ հանցանքներում է մեղադրվում և բազմաթիվ քրեական գործերով են անցնում։ Միաժամանակ միակ ընդդիմությունն է, որոնց պարագլուխները ծայրահեղ ծանր առողջական խնդիրներ ունեն և որոշներն էլ թալանած գումարների շնորհիվ գրավով ազատության մեջ են։ Ասել եմ ու էլի կասեմ, որ ես կարծում եմ ՀՀ-ի ընդդիմադիր պարագլուխները կդատապարտվեն և փախուստի կդիմեն միայն այն ժամանակ, երբ ՌԴ-ն առաջիկայում կամ նահանջով կամ պատերազմով պարտության կմատնվի։ Միաժամանակ չեմ բացառում, որ ներկա ընդդիմությունը փորձի անելու մինչև այդ պարտությունը ռևանշի գա և իշխանությունը զավթի, թույլ չենք տա։ Առողջ եղեք, չդադարեք պայքարել այնքան ժամանակ, քանի դեռ ներքին տականքները ազատության մեջ են։ Հա, նաև ասեմ, որ Սերժի Խամաչիկ դատախազի լիազորությունները սեպտեմբերին կլրանան, և իշխանությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ պետք է և պարտավոր է այդ պաշտոնի թեկնածուի հարցում հաշվի նստի ժողովրդի հետ։ Համբերություն բոլորիդ, ՀԴՄ-ներն էլ չմոռանաք։ Դատավոր Բախշիյանը ապօրինի կալանքով օգնել է ճնշել կաշառքի գործով Մանվել Փարամազյանի դեմ ցուցմունք տված անձին, նրան սպառնում է 3-ից 8 տարվա ազատազրկում։ Այս պահին դատարանում քննվում է Սյունիքի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Բորիս Բախշիյանին կալանավորելու վերաբերյալ միջնորդությունը։ Դատավորին մեղադրանք առաջադրվել քրեական օրենսգրքի 348-րդ հոդվածի 3-րդ մասով, այսինքն ակնհայտ ապօրինի կալանավորելը, որն առաջացրել է ծանր հետևանքներ։ Նշենք, որ ՀՀԱԱՑ քնչական դեպարտամենտում քննվող քրեական գործով բավարար փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Սյունիքի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Բորիս Բախշիյանի վարույթում քննվող քրեական գործով ամբաստանյալներից Նվեր Մկրտչյանը դեռևս նախաքննության ընթացքում տվել է խոստովանական և մյուս ամբաստանյալներին մերկացնող ցուցմունք և հայտնել, որ իրեն փորձել են համոզել փոխել տված ցուցմունքները։ Հիշեցնենք, որ խոսքը վերաբերում է Քաջարանի համայնքապետ Մանվել Փարամազյանի գործով անցնող ամբաստանյալ Նվեր Մկրտչյանին, վերջինս Մանվել Փարամազյանի դեմ ցուցմունք տված անձն է։ Սույն գործը վերաբերում է Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ ՓԲ ընկերությանը պատկանող առանձնապես խոշոր չափերի գույքը խարդախությամբ հափշտակելուն և Մանվել Փարամազյանի կողմից առանձնապես խոշոր չափերով կաշառք ստանալու ենթադրյալ դեպքին և այլ արարքների։ Այս գործով 7 անձ է անցնում, նրանցից միայն մեկի, Նվեր Մկրտչյանի նկատմամբ, խափանման միջոց է ընտրված եղել ստորագրությունը չհեռանալու մասին, իսկ մյուս ամբաստանյալների նկատմամբ առավել խիստ խափանման միջոցներ են ընտրված եղել՝ կալանավորում կամ գրավ։ Ըստ դատախազության ներկայացրած պարզաբանման, նշված գործը վարույթ ընդունելուց և դատական քննության նշանակելուց հետո, բացելով առաջին դատական նիստը, դատավոր Բախշիյանը պարզել է, որ դատական նիստին չեն ներկայացել 7 ամբաստանյալներից 2-ը, այդ թվում ՆՄ-ն և վերջիններիս պաշտպանները։ ՆՄ-ի պաշտպանը գրությամբ դատարանին հայտնել է, որ չի ներկայացել այլ գործով անհետաձգելի գործողության մասնակցելու պատճառով, և այդ մասին նախապես հայտնել է ՆՄ-ին, ով չի ցանկացել առանց իր պաշտպանի ներկա գտնվել դատական նիստին։ Նման պայմաններում, երբ ամբաստանյալների և պաշտպանների բացակայությամբ դատական նիստ շարունակելը եղել է անթույլատրելի, և ամբաստանյալ ՆՄ-ի բացակայությունը փաստացի պայմանավորված է եղել դատական վարույթին բացառապես իր պաշտպանի հետ մասնակցելու ցանկությամբ, դատավոր Բորիս Բախշիյանը դատական նիստը շարունակելը հենց բացառապես ՆՄ-ի նկատմամբ ընտրված խափանման միջոց փոխանցելու հարցը քննարկելու համար, լսելով կողմերի դիրքորոշումներն այն մասին, որ կալանավորումը որպես խափանման միջոց կիրառելու հիմքեր չկան, և ՆՄ-ի խափանման միջոցի հարցը նրա և նրա պաշտպանի այդպիսի պատճառաբանությամբ բացակայության պայմաններում քննարկելը խախտում է կողմերի մրցակցությունը, զենքերի հավասարությունը, ՆՄ-ի լսված լինելու և դիրքորոշում ներկայացնելու իրավունքը դատավորը որոշում է կայացրել ՆՄ-ի նկատմամբ ընտրված խափանման միջոցը փոփոխելու և նրան կալանավորելու մասին։ Քրեական գործով պարզվել է նաև, որ դատավոր Բորիս Բախշիյանի կողմից ակնհայտ ապօրինի կալանավորվելուց և քրեակատարողական հիմնարկ տեղափոխվելուց հետո ՆՄ-ին կազմակերպված խմբի կողմից հարկադրվել է հրաժարվել ցուցմունք տալուց, որից հետո ՆՄ-ն հաջորդ դատական նիստին առանց հանգամանքների որևէ փոփոխության դատավոր Բորիս Բախշիյանի կողմից ազատ է արձակվել և նույն նիստում հրաժարվել ցուցմունք տալուց և հարցերին պատասխանելուց, բացառապես հայտարարելով, որ իր նկատմամբ անօրինական
ազդեցություն չի գործադրվել։ Ընդ որում, ՆՄ-ն հարցաքննվել է դատավորի կողմից նախապես սահմանված ապացույցների հետազոտման հաջորդականությունը միայն ՆՄ-ին հարցաքննելու համար փոփոխվելուց հետո, այն անվաստանյալի խափանման միջոցի փոփոխման միջնորդության քննարկման համար, ում դեմ ցուցմունք էր տվել ՆՄ-ն և ում կողմից վերջինիս նկատմամբ անօրինական ազդեցության մասին տվյալներ գործում առկա էին, նշված է դատախազության պարզաբանման մեջ։ Նշենք, որ Բորիս Բախշյանի պաշտպաններն իրենց պաշտպանյալի նկատմամբ հետապնդման մեջ քաղաքական դրդապատճառներ են տեսնում։ Մենք փորձեցինք զրուցել նաև Նվեր Մկրչյանի պաշտպան Յուրա Ավայանի հետ, սակայն վերջինս ասաց, որ այս պահին չի ցանկանում դիրքորոշում հայտնել։ Պուտինը իրեն նման շակալի պես և նողկալի դեռ չէր պահել, սա կմնա առհավետ, սա շտկել անհնար է, քանզի Արկադի Դուբնովի կարևոր խոսքը։ Ամիրամ Գրիգորովի Telegram ալիքը կատարել է հետևյալ գրառումը. Ես մենակ գիտեմ, որ նրանք հայերը շատ նեղացած են և բարկացած են նաև։ Ես մտածում եմ, որ Արցախյան 44-օրյա պատերազմում ողջ մնացածները, եթե երեխաներ ունեն կամ ունենան, անկասկած իրենց երեխաներին պատմելու են, երբ նրանք մեծանան, որ ռուս ազգը դավաճանել է նրանց լեգելը։ Եվ այդ երեխաները իրենց սերնդին կպատմեն, դա ազգային հիշողության մեջ կմնա որպես մեծ տրավմա, նշել է Արկադի Դուբնովը։ Ավելացնեմ, սա ողջ ռուսական պատմության մեջ աննկարագրելի բից է, այդպիսի բան պարզապես երբևէ չի եղել, այո, եղել են Լեհաստանից բաժանումները, եղել է Դանուբյան իշխանություններից հեռանալը նույնպես, սակայն դրանք թշնամական տերությունների նկատմամբ հարկադրված միջոցներ էին, կամ էլ արտաքին ճնշման տակ ձեռնարկված միջոցներ, բայց երբեք Ռյուրիկի ժամանակներից սկսած Ռեդան իրեն պես շակալի նման և նողկալի չի պահել, դա նացիստական բնորոշում է, այն կմնա առհավետ, սա էլ հնարավոր չէ շտկել։ Երբ Գիգաբիձեն իր թերահավատ վերաբերմունքի հետ միասին երգեց «Դուք ինձ չդավաճանեցիք, հիասթափեցրել եք», ես համաձայն չէի այդ ուղերձի հետ, սակայն ինչ որ բան խառնվեց իմ հոգու մեջ, այո, հենց այնպես խառնվեց։ Այո, Վրաստանը այն ժամանակ նույնպես հանրահավաքներ անցկացրեց, Վրաստանը հարձակվեց խաղաղապահների վրա, պատերազմում սանձազերծեց, սակայն չէր կարելի թույլ տալ նացիստական վիրավորանքների այդ հոսքը, որը վրաց ողջ ազգի հասցեին նետվեց ռդեից, վրացիներին քշեցին իրենց կողմից, հասարակ վրացիներին, ոչ թե երկրի ղեկավարներին, երբ Սուխումիում հրկիզեցին Կանտարիայի տունը, այն Կանտարիայի, որ կարմիր դրոշով Բեռլինում էր։ Ես չէի կարող այն ժամանակ նույնիսկ ենթադրել, որ Ռդեն Արցախը կիսելու է իր հայ դաշնակիցների պատմական թշնամիների հետ, առանց որևիցե անհրաժեշտության, առանց որևիցե սպառնալիքի և առանց որևիցե պատճառի իր շահից ազատ։ Դուք նրանց բոլորին չեք դավաճանել, այլ հիասթափեցրել եք. Բաղրամյանին, ակադեմիկոս Բուրնազյանին, ակադեմիկոս Համբարձումյանին, ակադեմիկոս Հովանիսյանին, ակադեմիկոս Մարային, Մարշալ Բաբաջանյանին, գեներալ Տերղուկասովին, այն 100,000-ին, որ մեկնեցին առաջին համաշխարհային պատերազմ, այն 600,000-ին, որ մեկնեցին երկրորդ համաշխարհային պատերազմ, ու մենակ Թուրքիա շնորհակալությունը, ձեզ դժվար թե դուր գա, 100% վստահ եմ։ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարց, սահմանների հարց, պատրաստական ենք օգնելու, բայց դուք պետք է ցանկանաք ընդունել մեր օգնությունը։ Ինչ էլ որ լինի, մենք պետք է գործընթացն ուղղորդենք ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում։ Այսօր Երևանում հրավիրված ասուլիսում ասաց Ավստրիայի Եվրոպական և Արտաքին գործերի դաշնային նախարար Ալեքսանդր Շալենբերգը, անդրադառնալով ԼՂ-ի հիմնախնդրին։ Նրա խոսքով, սակայն միջազգային հանրությունը չի կարող փոխարինել կողմերի քաղաքական կամքը, միջազգային հանրությանը պետք են Երևանը, Բաքուն, ադրբեջանցիները և հայերը, որպեսզի նրանք կամքը դրսևորեն այդ ուղիով առաջ գնալու։ Մենք գիտենք, որ վերքը դեռ ևս բաց է, և դուք նշեցիք այն խնդիրները, որոնք առկա են, Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը, սահմանների հարցը, մի շարք բաց խնդիրներ դեռևս առկա են, բայց ես անցյալ ամսվա համեմատ այժմ ավելի ճիշտ ուղղությամբ ձեռնարկող քայլերի նշաններ եմ տեսնում։ Ավստրիայի Եվրոպական Միության և նաև ԵԱՀԿ անունից եմ խոսում, որ մենք պատրաստական ենք օգնելու, բայց դուք պետք է ցանկանաք ընդունել մեր օգնությունը։ Մենք կարող ենք որպես միջազգային հանրություն միայն որոշակի ճանապարհ կտրել։ Ես հիմա տեսնում եմ պատրաստակամություն, ճիշտ քայլերի դիմելու և քաջություն է պահանջվում դրա համար, որը պահանջվում է երկու երկրների ղեկավարներից էլ, ասաց նա։